Ես բեմում եմ։ Ես բեմում եմ։ Ես նայում եմ։ Իմ մոտ նորմալ է, այնտեղ սիգնալ չի։ Պարոն Ֆերոյան, դուք ինչ տպավորություն ունեք դատավորից, որտեղ շատ երկար տևեց, թվում էր, թե շատ պարզ է, հա, մի նախադասություն է ասել, դրա շուրջ պետք է։ Մանրամասն քննության ենթարկեց քննիչի միջնորդությունը մեր դիրքորոշումները մանրամասն ուշադիր լսեց, ինչ դիրքորոշում կհայտնի, մենք ձեզ կասենք։ Իսկ դատախազը ինչպիսին էր, ինչպես էր իրեն պահում, կարողանում էր համոզիչ փաստարկներ բերել, որ Սամվել Կարապետյանը պետական հեղաշրջման փորձ է արել։ Մեր գնահատմամբ ոչ, չէր կարողանում և շատ անհամոզիչ էր և դատախազի և քննիչի հիմնավորումները։ Որ հիմնավորումը հատկապես։ Բոլոր հիմնավորումը։ Այսինքն ինչպես էր մեկնաբանում։ Եվ որ առկա է հիմնավոր կասկած, և որ առկա են խափանման միջոց կիրառելու հիմքեր։ Մենք վիճարկում ենք և ձերբակալման իրավաչափությունը, և հիմնավոր կասկածի առկայությունը, այսինքն մենք գտնում ենք, որ առհասարակ հանցագործություն տեղի չի ունեցել, և վիճարկում ենք նաև խափանման միջոցին քննիչի ներկայացրած բոլոր երեք հիմքերը։ Քննիչը հենց կոշտ կալանք է, չէ՞։ Հարց տվել են արդյոք Սամվել Կարապետյանին, ինչ է նկատի ունեցել, երբ ասել է մենք մեր ձևով կմասնակցենք։ Մեր ձևով կլուծենք։ Տվել են, պատասխանը ներկայացրել է, իր պատասխանը, դե ես այդ պատասխանը որ ներկայացնեմ, լավ, ասել է, որ ես այն կոչ երբեք չեմ արել, որևէ քաղաքական գործընթացների մասնակցելու կոչ չեմ արել։ Պարոն Հակոբյան, տեսանյութն է եղել հիմնական։ Բացառապես տեսանյութը։ Ոչ թե սղագրությունները, այլ տեսանյութը, որովհետև սղագրություններ կային, որոնք տարբերվում էին տեսանյութում եղած ինֆորմացիայից։ Այդ սղագրությունը դուք կարող եք յուրովի անել, ես յուրովի կարող եմ սղագրություն կատարել։ Ունենք տեսանյութ, որը, հա, միայն տեսանյութ։ Այսինքն օպերատիվ որևէ տեղեկություն չի եղել այնտեղ։ Տեսանյութն է, տեսանյութի հիման վրա զննության արձանագրությունն է և զննության հիման վրա հաղորդումներ են։ Իսկ դատավորի մասին ինչ կարծիք ունեք։ Տարբեր կարծիքներ հիմա չեմ ուզում հնչեցնել, բայց եթե առնչվել եք երբևէ իր հետ, ասին նորանշանակ դատավոր է։ Դատավորի, կոնկրետ տվյալ դատավորի մասին լսել եմ, որ կայացրել է և արդարացման դատական ակտեր, և մեղադրական դատական ակտեր։ Կարապետյան Արտակ։ Իսկ մեղադրող դատախազը ոնց հասկացանք, այսինքն նախաքննական մարմինը հենց կալանք է, չէ՞, պահանջում, մտածում է, որ երևի շատ վտանգավոր հանցագործ է, կարող է ինչ-որ բան անել, հա, այդպես են։ Քրեական վարույթ իրականացնող մարմինը միջնորդել էր կիրառել խափանման միջոց կալանք և իր միջնորդության մեջ նշել էր, որ այլընտրանքային խափանման միջոցները ի զորու չեն ապահովել մեղադրյալի կարգավիճակում ապօրինաբար գտնվող Սամվել Կարապետյանի պատշաճ վարքագծը։ Մի բան էլ չգիտեմ, թեպետ դուք ձեր խոսքում ասացիք, բայց կխնդրեմ հստակեցնեք։ Նույնիսկ եթե ամենամեղմ խափանման միջոցը կիրառվի, օրինակ գրավ X միլիոն դրամի դիմաց ազատ և ստորագրություն երկրից չբացակայել, դուք միևնույն է դա կբողոքարկեք։ Իսկ դատարանում Նիկոլ Փաշինյանի ուղիղ հրահանգները դուք մեջբերել եք, ներկայացրել եք, որպեսզի պարզ լինի նաև քաղաքական ենթատեքստը և հետապնդումը։ 4.5 ժամ դատական պրոցես ա եղել, չենք կարող ամբողջությամբ ձեզ ներկայացնել։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Կարևոր է, որովհետև ամեն ինչ հաջորդել է դրան։ Օրինակ, նաև ամբիոնից Ես պատասխանեցի։ Պատասխանի։ Հեցի հարց չի քննարկվել։ Փաշինյանի Ընդհանրապես, որպես իրավաբան, ինչ եք կարծում, կա իրավական մեթոդ մասնավորից հեցը վերցնելու։ Ես տեղյակ չեմ այդ Որպես պրոցեսներին։ իրավաբան այդպիսի։ Դե որպես իրավաբան ես քրեական ոլորտի մասնագետ եմ, հարցին պատասխանելու համար պետք է ծանոթ լինեմ։ Հիմա որտեղ է գտնվում պարոն Կարապետյանը, ինչ Արգելանքի տակ գտնվող անձանց համար առանձնացրեց փակ զոնա կա, փակ գոտի կա, այնտեղ է։ Իսկ օրենքով սահմանված կարգով ամենաուշը երբ կարող են հրապարակել որոշումը։ Ամենաուշը ձերբակալման ժամկետը դատարանը չէ, 72 ժամ, չէ, դատարան մուտք արվելուց 12 ժամվա ընթացքում։ Պարոն Հակոբյան, ասացիք, որ ոլորտի մասնագետ եք և երկարամյա մասնագետ եք, ուզում էի հասկանալ, այսպիսի նախադեպ ունեցել եք, այսպիսի մոտիվներով գործ հարուցել, անհասկանալի։ Չենք ունեցել։ Եվ դժվար էլ թե լինի երբևէ։ Հիմա ընդմիջվել է նիստը այսօր։ Չէ, ավարտվել է, դատավորը հեռացել է առանձին սենյակ դատական ակտ կայացնելու համար։ Երեք տան դիմացից նաև այլ անձինք են ձերբակալվել։ Նրանց ճակատագրի մասին ինչ կարող եք հաղորդել և դուք եք նրանց շահերը պաշտպանում, թե այլ անձ։ Չեմ ներկայացնում շահերը, ձեզ կարող եմ տեղեկացնել, որ 50-ից ավելի անձ, 51, թե կոնկրետ քանակը չեմ կարող ասել, տարվել է ոստիկանություն, հարկադրաբար իմ տեղեկություններով անհամաչափ հարկադրանք է կիրառվել։ Երկուսի թևն է ոնց որ կոտորվել է։ Հա, Ինչու՞ է Իսկ ինչու են տարել, ո՞րն է եղել։ Ես փաստաթղթավորումը չեմ տեսել։ Կա այլ փաստաբան։ Իմ ստացած տվյալներով բոլորին պահել են ժամկետից շատ, առավելագույն ժամկետից շատ, եւ իմ ստացած տեղեկություններով նաեւ ոմանց ոստիկանները սեփական տան սեփական տարածք ներխուժել են եւ այնտեղից են տարել։ Իսկ ճիշտ է, որ երեկ խուզարկության չի եղել, հա, այսինքն հակաօրինական գործողություն է իրականացվել։ Այո, փաստաբաներ կան, զբաղվում են այդ հարցով։ Չէ, այսինքն ես նման տվյալներ չունեմ։ Իսկ Կարապետյանների տանը խուզարկություն անցկացվել է, որովհետև այդպիսի տեղեկություններ կա, որ սկզբից ուզել են խուզարկել, բայց որոշում չեն ունեցել դատարանի։ Կա նման բան։ Նախաքննության գաղտնիք կարող է լինի, որ հրապարակեմ։ Թե խուզարկությունը, չէ, զուտ փաստը խուզարկության ուզում ենք իմանալ, կա, թե չէ, խուզարկել են բնակարանը։ Տունը խուզարկել են, այո։ Ինչ-որ բան առգրավել են, գտել են, ասենք պետական հեղափոխական։ Ես չեմ մասնակցել խուզարկությանը, խուզարկության արդյունքները ինձ հայտնի չեն։ Շնորհակալություն։ Ձեզ էլ ենք շնորհակալ, Պարոն հաջողություն։ Կարապետյան, ներողություն։ Մենք էլ ենք։